Դուք ինձ ուսումնասիրեցիք։ Ես ձեզ ուսումնասիրել էի, մինչև հաղորդման հրավիրել եմ։ Ստաբիլությունը ինչի հետ փոխեցիք։ Դիմում եմ գրել ազատվել աշխատանքից եւ ինձ նետել խենթության օվկիանոսը։ Այսինքն ստաբիլությունը փոխեցիք խենթության հետ։ Արդարացված խենթության հետ։ Այլ ռակուրսով ձեզ տեսաք։ Ես տեսա աչքերը փայլող պատանուն, որը հասել է իր երազանքին։ Մասնավոր խուզարկուի գործունեությունը ծավալվում է զուտ սիրային եռանկյունու մեջ։ Այդ եռանկյունով հետաքրքրված են հայերը։ Ինչպես է սկսվում ձեր աշխատանքային օրը, երբ վերցնում եք որևէ գործ։ Վերցնում եմ հեռախոսը, զանգում եմ Ռուսաստան Իվանին, Ամերիկա Ջոնին կամ, չգիտեմ, Ֆրանսիա Ժանին։ Ինչպես եք վերաբերվում կեղծ դետեկտիվներին։ Կեղծ դետեկտիվը նման է առանց վարորդական իրավունքի տաքսի վարողին։ Համացանցի բաց կյանքը հեշտացնում է ձեր աշխատանքը, թե դժվարացնում։ Դա քաղցր տորթ է։ Ձեր սիրելի գործիքները դետեկտիվի։ Ես անունը դրել եմ սատանայի գործիք, դա հեռախոսն է։ Երբ դուք հայտնվում եք մարդաշատ վայրում, բոլորը մտածում են, որ գնացել եք գործ անելու։ Հա։ Ինչ հատկանիշներ եւ որակներ պետք է ունենա դետեկտիվը։ Պետք է լինես որսորդի նման, համբերատար, շունչդ պահես, աչքդ ոսպնյակի մեջ եւ կրակես մի հատ հստակ եւ դիպուկ։